Johann Wolfgang Goethe. Ինչ ասիր? Իսկական է գիժ ես. Love the garden. Qual mir khanzor? Ziranda. E. Sanch khaytarakutuna. Ya deputat mart. Amikat khanzor. Asir khaytarakutune. Yes Amerikayin osekazem btuvgi. As inch khaytarakutune. Inke mer Yerevani tghen. Inch tvum a irakanutuna. Բայց ամենայն դեպս հարցնեմ։ Արի, ովա։ Լագոդ։ Արա քոնի չեն հստանեմ։ Հբե։ Բավոր չստացվի։ Բավոր ստացվի։ Քարքի խոսալ լագոդ։ Յուպի։ Յա։ Լավ կա Զաքերով գրիա։ Ծխելը վնաս առողջության համար։ Միաս կորի կանչեք։ Բաժարնի կանչեք, ընտակի քնիկը վատացելը։ Բաժար, ավոր բաժարնի կանչեք։ Մայրիկը վատացել է, Վալերանի կբերեմ։ Պա։ Լար պոշկա։ Շերջան, ես 3 ժամ աստեղ կանգնած եմ, հլա ոչ մի վատ մարդ չի անցել։ Բարև։ Պրեզիդենտ ջան։ Պրեզիդենտ ջան։ Ժողովուրդ հարցնում է, հիմա սա երազատ է իրականություն։ Կապրենք, կտեսնենք։